Բարի ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամերիկոսի Պոստսկրիպտում հաղորդաշարը, այսօր իմ զրուցակիցն է Ազատ դեմոկրատներ կուսակցության նախագահ Խաչատուր Քոկաբելյանը, շնորհակալություն պարոն Քոկաբելյան։ Ես շնորհակալեմ հրավերքի համար։ Չնայած քիչ է աշխատել խորհրդարանը, հա, առանձնապես այնպես երկար դեռ չեք կարող ամփոփել, այսպես ասած, բայց կարող եք ձեր առաջին տպավորությունները ասել նախ եւ առաջ, գիտեք ինչի մասին, այդ ձեր եւ ժառանգության այդ դաշինքի արդյունավետության մասին, կարող եք ասել լավ էր, վատ էր։ Նախ ի սկզբանե մենք իրոք այն կարծիքին ենք եղել, որ միասնական հանդես գալը արդարացված է եւ ճիշտ է, բացի արդարացված լինելը զուտ քաղաքական առումով, որտեղ Հայաստանի զարգացման ապագային միտված խնդիրների հետ կապված եւ բուն Հայաստանի, նոր Հայաստանի տեսլականի հետ կապված մենք գաղափարական առումով ունենք նույն մոտեցումները եւ կարծում եմ այդ առումով ընդհանրապես հատկապես ընդդիմադիր դաշտում, ինչու եմ նշում ընդդիմադիր դաշտում, որտեղ իշխանական ուժերի հետ նման հույս կապելը գոնե ինձ համար սինեմ համարում եւ կարծում եմ, որ դա շատ ճիշտ էր եւ այսօր էլ այդ կարծիքին եմ վստահաբար, ով մենք վստահաբար կարողանալու ենք գործենք ճիշտ, ինիգատի ունեմ ռացիոնալ քաղաքական դաշտում, որտեղ քաղաքականության մեջ ռացիոնալիզմը ամենակարևորն եմ համարում եւ գտնում եմ, որ միայն շոուներով չէ, որ պետք է կարողանալ հասարակությանը կողմնորոշել կամ միայն հարցաբնդումներով եւ հարցերի մասին խոսելով չէ, որ պետք է խնդիրները լուծում ստանալ։ Բայց ինչո՞վ։ Այլ շատ ավելի պրակտիկ ու գործնական քայլերով ես առիթ ունեցել եմ ասելու, թող որևիցե մեկը չփորձի դա այլ կերպ հասկանալ, գոնե ես կուզենամ, որ ճիշտ հասկացվի, որ անգամ իշխանական ֆրակցիաներում կան պատգամավորներ կամ այլ քաղաքական ուժերում, ես դեպքում բնականաբար նույն դաշնակցությանը կվկայակոչեի, որոնք նաև շատ մտահոգ են շատ-շատ խնդիրների շուրջ։ Երբեմն խոսում է, որ նրանք ավելի շատ իմիտացիայով են զբաղված, այո, կա այդ փաստը, իմիտացիայով են զբաղված, ինիգատի ունեմ իշխանական ուժերի եւ թե այլ քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, բայց անգամ եթե իմիտացիայով են զբաղված, եթե կոնկրետ խնդրի շուրջ, կոնկրետ հարցի շուրջ իրենց առաջարկ ես ներկայացնում եւ իրենք այլևս իզորու չեն լինի խուսափեն այդ հարցին, իրենց դիրքորոշումը դրական իմաստով հայտնելու, որտեղ հակառակ դեպքում պարզ կդառնա իրենց գործունեության ամբողջ անիմաստությունը, եթե կարելի է այդպես ասել։ Եվ ես կարծում եմ, որ այս ազգային ժողովում կա այնուամենայնիվ այն մթնոլորտը, չէի ասի այն ամբողջական մթնոլորտը, որոնք բնականաբար մենք ուզենայինք տեսնենք, որտեղ հասարակության թեկուզ ձայների իմաստով արտացոլումը ազգային ժողովում գոյություն չունի, դա ակնհայտ է, կարծես թե այդ փաստի հետ բոլորը այլևս հաշվի են դրել։ Քաղաքական առումով հայտարարություններ եթե չեն անում, ապա գոնե ներքին քննարկումների ժամանակ ոչ ոք չի դրժում այդ մոտեցումը, եւ բոլորը հասկանում են, որ այսպես երկար շարունակել հնարավոր չէ։ Շատ է հիմա մամուլում շրջանառվում այն մոտեցումը, որ եթե այսօրվա իշխանությունները վերջ չդնեն շատ-շատ մոտեցումների, օլիգարխիկ համակարգի հետ կապված, քրեական էլեմենտների հետ կապված եւ այլն, ապա իրենք էլ կսպառվեն եւ վերջնականապես նույնիսկ հնարավորություն չունենա իշխանությունը պահելու։ Մեկ այլ խնդիր, ես նույնիսկ վստահ եմ, որտեղ հասարակական պրոցեսներ կա, որոնք միշտ չէ, որ կարող են կառավարել լինել, ինչպես կցանկանային իշխանավորները կամ այս դեպքում նաեւ անդիմադիր շատ գործիչներ, որտեղ ամեն մի քաղաքական ուժ եթե ցանկություն ունի, որը նաեւ նորմալ երևույթ է իշահ իր քաղաքական մոտեցումներին ծառայացնելու այդ պրոցեսներին, բայց եթե հասարակության շահերը չի համընկնում քաղաքական ուժերի շահերի հետ, որը ուղղակիորեն աբսուրդ է համարում, որտեղ քաղաքական ուժերը պետք է իրենց շահերը բխեցնեն հանրային շահից, այդ դեպքում ակնհայտ է դառնում, որ չեն կարող այդ պրոցեսները ղեկավարել։ Նմանատիպ դեպքերի առիթ ունեցանք տեսնելու, ականատեսը լինելու, եւ ես իրոք այն կարծիքին եմ, որ Հայաստանի Հանրապետությունում դժբախտաբար սակավաթիվ մնացած, եթե կարելի այդպես ձևակերպեմ, բնակչությունը իզորու է իր խնդիրները առաջ բարձր խնդիրները եւ բարձրացնելու եւ հետամուտ լինելու այդ լուծումներին։ Ես այն կարծիքը չեմ կիսում, որ հասարակությունը գնաց ընդրակաշարք վերցրեց եւ այլ, իհարկե ընդրակաշարք վերցրեց, իհարկե ընդրակաշարք եղավ, բայց հասարակությանը մեղադրել այդ ամենիջի մեջ ես դա չեմ կիսում։ Այլ խնդիր է, որ քաղաքական ուժերից, այդ թվում նաև մեզ, չհաջողվեց այնպիսի մրցանակ քաղաքական իմաստով իրավիճակ ստեղծել, որ կարողանա քաղաքացին, նույնիսկ դժբախտություն եմ դա համարում քաղաքական ուժերի համար, ավելի գերադասի
ծրագրերը, մոտեցումները, այլ ոչ թե փոքրատիվ քանակի փողը կամ այլ հովանավորչությունը, օժանդակություն, այսինքն Հայաստանում այս վիճակը, որ ստեղծվել է, բնականաբար առաջին հերթին դրա պատասխանատուն իշխանությունն է, եւ ես չեմ ուզում բացառեմ ու ավելին ասում եմ, որ նաեւ քաղաքական մյուս ուժերը այդ ընդդիմությունը, որը հնարավորություն չկարողացավ ստեղծել, իհարկե օբյեկտիվ պատճառներով, բայց կան նաեւ սուբյեկտիվ պատճառներ, ճիշտ մոտեցումները չշարադրել եւ այլն, որ հասարակության համար լիրավ ընկալելի լինի, չես կարող պարտադրել ոչինչ։ Տեսեք, դուք ասացիք, որ օլիգարխիայի դեմ իշխանությունը պետք է պայքարի, թե չէ իրենք կզրկվեն իշխանության։ Այդպիսի նշաններ կան արդյոք հիմա, ենթադրենք, ասում են, որ Ռուբեն Հայրապետյանի դեմ ծավալվող շարժումը ինչ-որ տեղ նաև իշխանության կողմից է հրահրվում, և դա օլիգարխներին ինչ-որ մեսիջ է, կամ վերջերս տուգանվեց, բան, արգելանք դրվեց Ալեքս Գրիգի, այսինքն Սամվել Ալեքսանյանի օղիների վրա և այլ, դուք տեսնում եք իշխանության կողմից պայքար օլիգարխիայի դեմ։ Այդ քայլերով չեմ տեսնում իշխանության պայքար օլիգարխիայի դեմ, ավելին, դա համարում եմ զուտ իմիտացիոն և արժեզրկված գործողություններ, եթե ժողովրդի լեզով ասեմ, թոս փչելու տարբերակն է դա, բայց ես ինչի եմ ասում, որ իշխանությունը ստիպված կլինի ընկրկել այդ խնդիրների առաջ, որտեղ այսօր մենք գործ ունենք զարգացող աշխարհի հետ, և գործ ունենք թե տնտեսական առումով, թե տեխնոլոգիաների առումով նոր իրողության հետ, որին իշխանությունը իր հիանացած և հնամաշ գործիքներով, նախկինից եկած ԿԳԲ-ի հետ գործիքները, հենց այդ բառն էլ ուզում եմ օգտագործեմ, որը սովետական միությունից ժառանգել են և մեթոդաբանական առումով շատերի մոտ նույնիսկ մտածողության փոփոխություն չի եղել, նույնիսկ հակոկապից սկսած, ֆորմաների մեջ իրանց, այդ գործիքները այլևս իզուրու չեն լինելու աշխատելու, մի պարզ պատճառով, այսօր Հայաստանում կան և փառք Աստծո որ կան երիտասարդներ, կան մարդիկ, դրսում կրթություն ստացած, Հայաստանում կրթություն ստացած, բնականաբար բիզնեսում նաև տարաճանաչության խնդիր կա, որտեղ բիզնեսն ինքը ավելի շատ լուրջ է այդ առումով, և կարողանում են այնպիսի գործեր գոյացնել, որը որևիցե առնչություն չունի տեղական օլիգարխիայի հետ։ Օրինակ, երեկ ես շատ պատահական խոսում էի մի շատ հաջողակ մարդու հետ, որը ծաղիկի բիզնեսով էր ընդամենը զբաղվում, հոլանդական վարդերի արտադրությամբ։ Ծաղիկ Ռուբան չէ, չէ՞ դա։ Բացարձակ, և ասեմ ձեզ, գյուղում ապրող տղա, շատ շնորհալի, գյուղացի, այսպես ասեմ, զուտ որակպանի առումով, և իր ինքը բացարձակ Հայաստանի շուկայի մասին չի էլ մտածում, և իր ամբողջ այդ ծաղիկները և իր արտադրանքը բերքը արտահանում է Եվրոպա։ Չեն խանգարում, չեն ասում, չէ, պետք է Սամվել Ալեքսանյանը արտահանել։ Չեն խանգարում, մի պարզ պատճառով, որովհետև նախ խանգարելու իմաստը չունեն, հակառակ դեպքում անպայման խանգարեին, և երկրորդն էլ ինչին խանգարեն, ինքը Գերմանիա արտահանում, Հոլանդիայում հոլանդական ծաղիկը արտահանում Հայաստանից Հոլանդիա, դա շատ լուրջ է, և տեխնոլոգիաները ամբողջովին դրսից բերում տեխնոլոգիաներ են։ Իսկ եմ մյուս օլիգարխները, այն հին մտածողությամբ, եթե կարելի այդպես ասեմ, որոնք կան այդ դաշտում գործող, նրանք ոչ օգտվում են այդ տեխնոլոգիաներից, ոչ դրսի կապերից, ոչ մյուսից, և այդ առումով շուկայի մեջ փոփոխություն է գնում։ Եվ ես միշտ եմ դա ասել, հիմա էլ եմ ուզում ասեմ, որ հիմա նոր հասարակական հարաբերություններ ասկսվել, այլևս 50 տարի աշխարհում չեն առաջնորդվում պահանջարկ առաջարկ հարաբերության այն իմաստով, որ պետք է լինի պահանջարկ, որ լինի առաջարկ, չկա նման բան, դա վաղուց ջարդված ստերոտիպ է, կան առաջարկներ, որոնք ծնում են ուղղակի պահանջարկ, որ նույն գունավոր հեռուստատեսությունը կամ այս ինտերնետի դարաշրջանում, այս հնարավորությունը, որ մենք ձեր հետ նստած զրուցում ենք և ես օգտվում եմ իմ այդ հնարավորությունից ձեռնած, դա նախկինում չի եղել, և այդ առաջարկը չի եղել, որ հասարակության մեջ պահանջարկ լինի, և այս առաջարկ պահանջարկ փոփոխության մեջ իշխանական այդ հնացած մոտեցումներն ու շարժու ձևը, հենց այդպես էլ ուզում եմ ասեմ, այլևս արդիական չեն և չեն կարող դիմակայել։ Իմ հույսը ավելի շատ դա է, այլ ոչ թե նա, որ ինչ-որ կաբինետում նստած չինովնիկ որոշում կկայացնի, որ շատ վատ բան է օլիգարխիան ու դրա դեմ սկսել պայքարել, նման բան չի լինելու։ Դուք ուզում ենք ասել, որ բնական ճանապարհով մեր տնտեսությունը կկանգնի ճիշտ ուղու վրա առանց քաղաքական միջամտության։
Ուղղակի շատ ցանկալի կլիներ, որ լիներ քաղաքական միջամտություն այն առումով, որ վերացվեր այդ խոչընդոտները, որը պետությունը սահմանադրորեն ուղղակի պարտավոր է իշխանություն տվյալ պարագայում անելու, որը չի արվում իհարկե այսօր, դա ակնհայտ է, եւ եթե չխանգարեն գոնե, մենք հայտնի բան ունենք, հինուց եկած բոլորս գիտենք, որ եթե ավտոտեսուչները շատ չեն խանգարում երթևեկության, երթևեկությունը ավելի լավ է կազմակերպվում։ Եվ այսօր կարծես թե Հայաստանում այդ վիճակն է ստեղծվել նաեւ հասարակական հարաբերություն իմաստով։ Այնպես որ դա շատ ինձ համար տրիվիալ չի, Հայաստանը չի կարող անգամ մեծ ցանկության դեպքում կղզիանալ եւ ապրել որպես կղզիացած պետություն, ինչքան էլ փակ սահմաններ լինի։ Փակ սահմանները վերանում են, երբ որ մտնում ես վիրտուալ աշխարհ, երբ որ գործ ես ունենում այլ տիպի հարաբերությունների հետ։ Հասկանալի է։ Դուք մաթեմատիկ եք, մաթեմատիկայի դասախոս եք, չէ՞, աշխատել երկար տարիներ։ Հետևաբար նստելով պարլամենտում դուք շատ հեշտ կարող եք հաշվել, թե որ որոշումը ինչպես կանցկացվի։ Այսինքն, այն մեծամասնությունը, որը ունի իշխանությունը, իդեմս ՕԵԿ-ի եւ հանրապետականի, որևէ շանս տալիս է որևէ որոշում, որը կառավարությունը ուզում է անցկացնել, չանցկացնել։ Եթե լինի նման խնդիր, որ շատ հստակ այդ մոտեցումը պետք է չանցնի, նիգատի ունեմ, զուտ քաղաքական որոշում կայացնի, շատ ակնհայտ է, որ այդ որոշումը իշխանությունը անցկացնի։ Բայց լինում են խնդիրներ, օրինակ հենց առաջի աշխատանքային օրը նույն դտեսական հանձնաժողովում խնդիր առաջացավ, մենք բարձրացինք։ Դուք այդ հանձնաժողովում եք։ Այո, այդ հանձնաժողովում, տնտեսական հանձնաժողովում եմ եւ պաշտպանության ներքին գործերի եւ ամենատարգության հանձնաժողովում, մենք սակավաթիվ ենք դարում եւ պարտադրված ենք մի քանի հանձնաժողովում աշխատել։ Օրինակ սահմանային շրջաններում դրույքաչափեր սահմանված հաստատագրված արժեքի տեսքով գործող առևտրի օբյեկտների համար եւ գրեթե այդ դրույքաչափը չէր տարբերվում, ենթադրենք օրինակ Տաուշի մարզի Բարավակար գյուղում կամ Կոտայքում իրարից չէր տարբերվում։ Այդ հարցի շուրջ երբ որ բանավեճ ծավալվեց, ի պատիվ այդ ու նաեւ իշխանական պատգամավորների, իրենք օրինակ շատ ըմբռնումով մոտեցան այդ խնդրին, նաև նախարարներ ներկայացնում Վաչե Գաբրելյան այդ հարցը, եւ առանց որևիցե աղմուկի, առանց որևիցե խնդրի, դա հաշվի առած արդեն օրենքի նախագծում հաջորդ նիստին ներկայացվեց ազգային ժողով, իհարկե դրա շուրջը ոչ մեկ աղմուկ չարավ եւ դրա քարիքը չկար, բայց ժամանակային շրջաններում դա հանվեց այդ դրուկաչափը։ Այսինքն դուք կարևորում եք աշխատանքը հանձնաժողովներում, ոչ միայն պլենարի նիստերում։ Ես ավելի շատ կարևորում եմ աշխատանքը, նախ երկուսն էլ շատ կարևոր է, բայց աշխատանքը ազգային ժողովի, որ լավ պատկերացնում է եւ գիտի, դա հանձնաժողովներում է։ Աշխարհում այդպես է, Հայաստանում չգիտեմ։ Եվ Հայաստանում էլ այդպես պետք է դառնա, հակառակ դեպքում պարլամենտի իմաստազուրկ է դառնում, որովհետեւ հանձնաժողովներից դա բերվում է ընդհանուր քննարկման եւ դա արդեն քվեարկության փուլն է։ Այդտեղի քննարկումը դա ես ավելի շատ շոու կանվանեմ, բուն քննարկումները բնականաբար մասնագիտացված ազնաժողովներ։ Եվ ես գտնում եմ, որ ընդդիմությունը ճիշտ աշխատելու դեպքում բավականին հաջողություններ կարող է արձանագրել։ Այ տեսեք, ընդդիմությունը կառավարության ծրագրի պարագայում միահամուռ դեմ քվեարկեց նաեւ ժառանգության ֆրակցիան, նաև ձեր ֆրակցիան ներկայացիչները, այդպիսի կոնսենսուս բոլոր ընդդիմադիր, այսինքն բոլոր ոչ իշխանական ֆրակցիաների մեջ եւս կլինեն առիթներ դրա համար։ Կարծում եմ, որ կլինեն, այո, որովհետեւ նախ ընդդիմությանը, ես ինիգատիվ ունեմ ընդդիմությունը, բնականաբար դաշնակցությանը, ժառանգություն ֆրակցիան եւ ՀԱԿ-ին, որևիցե մեկը անգամ շանս չունի անհրաժեշտ կարևորագույն խնդիրների շուրջ գնալ այլ լուծման։ Նույնիսկ չունեն, տեսականորեն էլ չունեն, որտեղ հասարակական եւ հանրային ճնշումից բացի նաեւ կա վերահսկողություն իդեմս թերթերի, իդեմս լրատվամիջոցների, եւ հավատացած եղեք, որ որևիցե մեկը նման միտում չի էլ տեսնում, եւ կարծում եմ, որ նույնիսկ դե մեխանիկական քվեարկություն կա, հավատացած եղեք, անգամ բովանդակայինի մասը մի կողմ դրած։ Ես այդ առումով էլ մոտեցում եմ մի փոքր այլ տարբերակի կողմնակից եմ, որ ոչ թե մոտեցումները շատ նայենք, որ եթե իշխանությունն է ներկայացնում կամ ես մի խնդիրը դրան պետք է դեմ կրկեր, այլ խնդիրները զանազանենք ըստ բովանդակության եւ ըստ կարեւորության։ Աստված տա, թող իշխանությունը լավ ծրագիր բերի, եւ Աստված տա լավ խնդիրներ բարձրացնի, խնդիրներ, որ այս Հայաստանն ունի, ես համատասնում եմ ձեզ, որ ընդդիմությունը այդ դեպքում գոնե մեր մասով հաստատ կողմնակից կլինի եւ պաշտպանողը կլինի այդ տեսակետների։ Կառավարության հինգամյա ծրագիրը այդպիսին չէր, այսինքն կարծում եմ, որ կառավարության հինգամյա ծրագիրը ես առիթ ունեցել եմ դավորակավորելու էլ եւ առանց որևիցե բանի հետին մտքի ուզում ասեմ, դա ծրագիր չէր, դա մտադրությունների մասին հրճակագիր էր, լավ մտադրությունների մասին,
ուրիշ ոչինչ, որ իդեպ շատ լավ շարադրած էր մտադրությունների եւ ցանկությունների առումով, բայց ծրագիրը կոնկրետ քայլեր է ընդադրում կոնկրետ նպատակներին հասնելու, ուղիներ, ժամկետներ ու շատ այլ խնդիրներ, որը բացակայում էր սպառ այդտեղ. Մենք եւ իրենց նախկին գործնությունը ներողություն թույլ է տալիս եզրակացություն անել, որ ոչինչ իրենց մոտ չի փոխվել եւ ականհայտորեն իրենք չեն կարող իրացնել այդ ծրագիրը. Առաջիկայում կհամոզվենք դրանով. Մենք շատ կուզեմ այս խալվեի։ Շարունակենք այս խոսակցությունը, բայց այստեղ մի հարց կա, որը հավանաբար ձեր բիզնեսին է վերաբերվում, ես տեղյակ չեմ դրա համար, ես պարզապես ընթերցում եմ այն, ինչ որ ասված է։ Որտեղից ձեր ընտանիքին այնքան գումար, որ Տավուշի մարզում գտնվող Լաստիվեր ջրվեժի վրա հեկ եք ցանկանում կառուցել։ Իդեպ ձեր որդում Սևադա Քոքոբերյանին պատկանող Energy Coke SPA գետահովիտ գյուղում աղստեղ գետի պաղջուր վտակի վրա արդեն իսկ գործում է 1-2 մեգավատ հզորությամբ խաչախպյուր հեկը։ Տեսնում եք ինչ, իրազեք հեռուստադիտողներ։ Ես կասեի, որ հակառակը, այդ կարճ ինֆորմացիայի մեջ երկու սխալ կա, կներեք, կամ վրիպում, ոչ անտեղյակություն։ Նախ առաջինը գործող հեկը, որը գործում է, դա Սևադա իմ տղայի մասին է խոսքը, Սևադա Քոքոբելյանի անունով չի, ես երբեք չեմ տակցել, այդ բաժնետումները պատկանում են ուղիղ ինձ, մեկ, և երբեք չեմ փորձել, դա գրեմ ուրիշի զոհանչի հորեղբորդ։ Եվ դա սկենտրոնական հանձնաժողովին մեր աշխատությունների մեջ ներկայացել եմ նաև, որ կարևոր ՍՊԱ-ի 100% բաժնետումների սեփական ատերն եմ հանդիսանում։ Եվ երկրորդը, ես Լաստիվեր այդ նշած հայտնի ջրվեժը, որը ես շատ լավ կաջատեղյակ եմ, ինքս ցակում որ լինելով Տավուշցի և փոքրուց ճանաչելով նաև այդ ջրվեժների տեղերը, մյուսը և այլն, ասեմ, որ նման հեկ այդտեղ չի կառուցում, ոչ միայն իմ կողմից, այլ ընդհանրապես ոչ մի այլ պատասխանատվության ընկերությունների կամ այլ ձեռնարկությունների կողմից։ Ես այդ մասին առիթ ունեցել եմ լրատվությամբ հանդես գալու և ասելու, բայց չգիտես ինչու անդադար շարքում եմ, որը շատ նորմալ եմ համարում։ Հաջորդը, իսկ որտեղից այդ փողերը, շատ ակնհայտ է, ես միշտ դա խոսել եմ այդ մասին, որ բիզնեսով զբաղվելու այն ժամանակատվածում, որ մենք ես անձամբ զբաղվել եմ, հիմա զբաղվում է եղբայրս և բնականաբար պետք է զբաղվի, հակառակ դեպքում ապրելու խնդիր կա մարդը, ոթով չի կարող ապրել, եթե ով ցանկությունի կարող է գնալ նայել, որ բանկային վարկային կառույցներից ենք օգտվել, EBRD-ից ենք վարկ վերցրել, միջազգային վարկային կազմակերպությունների ֆինանսավորումը ա եղել Հայաստանում բոլոր հեկերի համար, այդու մեր, որևիցե առանձնացում չի եղել, և բնականաբար այդ միջոցների հաշվին ստեղծվել է և կառուցվել է, որի համար է պարտեմ այդ հիդրոէլեկտրակայանը։ Մեր ընդհանրապես մեր հասարակության մտածողության և քաղաքականացված շրջանակների մտածողության մեջ կա, եթե նա բիզնեսով է զբաղվում, ուրեմն նա ինչ-որ կախվածություն ունի իշխանությունից և հետևաբար նա չի կարող անկաշկանդ լինել քաղաքականության մեջ։ Դուք մի քանի անգամ պատասխանել եք այդ հարցին, բայց ես խնդրեմ եւս մի անգամ հերքեք կամ հաստատեք դա։ Գիտեք, իմ կարծիքով նախ բնավորություն է կախված լինել կամ չլինել և ընդհանրապես ապրել տարբեր ազդակների ազդեցության տակ, այդ ես միշտ եմ ասել ու նորից կասեմ, այդ նույն հեկի մասին, որ հեռուստադիտողը հարցնում է կամ հնդիմախոսները երբեմն խոսում են, դա 4 տարի արդեն գրեթե գործող հեկ է, և բոլորը գիտեն, որ այս վերջին իրադարձությունների ժամանակ, իգիտ ունեմ նախագահի ընտրությունների և մյուսը, ես որևիցե կաշկանդվածություն չեմ ունեցել իր Սեր Աստծո, և հակառակը ես պարտադրված չեմ եղել վախենամ կորցնելու վտանգով կամ մյուսով, և ավելին, ես գտնում եմ, որ եթե մարդը սեփականություն ունի, դա լրացուցիչ խթան է իր համար, ակնհայտորեն ուրիշ կարծիքի եմ, ճիշտ աշխատելու դեպքում, դե մենք միշտ աշխատել ենք հստակ ու բոլորի համար թափանցիկ տեսանելի, հնարավորություն է, որպեսզի կախյալ չլինի կակրաս, որտեղ մարդը, եթե էլեմենտար իր խնդիրները լուծելու համար, միայն հեռախոսավարձը մուծելու, բենզինը գնելու, օրվա հացը հոգալու, ընտանիքի հոգսերը հոգալու, դա արդեն լրացուցիչ որոշակի հստակ գումար է պահանջում, ու եթե մարդը այդ եկամուտի աղբյուրը չունի, ես գտնեմ, որ նա կարա կախյալ վիճակում գտնվի, դժբախտաբար Հայաստանում էս այդ իրողությունն է, և դա շահարկելը չեմ համարում մարտարացված։ Երբ որ ես ասացի անդիմադիր ֆրակցիաները, դուք ճշտեցիք, նկատի ունեք
հակը, դաշնակցությունը եւ ժառանգությունը, բայց ոչ ԲՀԿ-ն, ինչու ԲՀԿ-ն։ Ակնհայտորեն, որովհետեւ ԲՀԿ-ն ինքը դեռ իր համար այդ հստակությունը չի արել։ Իդեպ ես գտնում եմ, որ շատ լավ է, որ ԲՀԿ-ն իշխանության մաս չկազմեց, բայց նաեւ իրենք իմ պատերազմում դա այդ մարտավարությունն են ընտրել, դա այլ խնդիր է, երկար թեմայի շատ կարող ենք խոսել, բայց իրենք երբևիցե չեն հայտարարել, որ իրենք իսեր Աստծու դիմադիր քաղաքական ուժ են։ Դա էլ Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում նոր իրողություն է, որը գործում է իրենց իսկ բնորոշման պայլանդրանքային, չգիտեմ ինչ մոտեցում, որը քաղաքագիտական էլեմենտար ճշգրտումների կարիք է զգում, նախ առաջին իրենց համար, առիթ ունեցել եմ ասելու, եթե իրենք այդ հստակությունը չմցնեն, հասարակությունը կմցնի, դե իրենք չի լինում բնության մեջ այդպես, որ ասես ես մերթ ընդ մերթ, մեկս մեկ ամբան, դե այդպիսի բան չկա։ Եվ իսկ Աստուծո ԲՀԿ-ն իր համար այդ հստակությունը կմցնի, նորից եմ ասում, եթե ինքը չմցնի, հասարակությունն անպայման կմցնի։ Բայց ընդդիմության համար շանս եմ տեսնում, որ ԲՀԿ-ն չի գտնվում զուտ մեխանիկական առումով իշխանության կազմում, թեկուզ այդեղ էլ վերապահում ունեմ, օրինակ նույն Սևանի խնդրի քննարկման և քվեարկության ժամանակ, բնականաբար ԲՀԿ-ն օգտվելով իր իրավունքից քվեարկեց այնպես, ինչպես հանրապետական կուսակցություն։ Այդ իսկ դուք, այսինքն ձեր ֆրակցիան։ Բնականաբար դեմ են քվեարկել։ Գիտե՞ք խոսքով ինչու։ Իդեպ ես այն կարծիքին չեմ, որ Սևանը չի կարելի իջեցնել, իդեպ դա ասեմ, նույն ռոկման առումով, եւ կարծում եմ, որ ընդհակառակը, եթե խիստ ռոկման կարիք կա եւ թույլատրելի սահմանում այդ ջրի նվազեցումը կարա մեր հանրության օգտակար լինի, բառից բուն իմաստով ռոկման առումով, որը կարա գնաճի վրա ազդի, պտուղ բանջարեղենի եւ այլն, դա շատ նորմալ կհամարեմ, բայց իրենց ներկայացած փաստաթղթում այդ մոտեցումները չկար, նախ սահմանափակումները հասկանալի չէր, հիմնավորումները բացարձակ էին, եւ ավելին ու այլ վտանգ կար, եւ խոսում են այդ մասին, որը չեմ բացառում, որ այդպես էլ կա, որ դա ավելի շատ կապված էր Սևանի մակարդակը իջեցնել այդ շինությունները փրկելու համար, իրենց իսկ սխալ հաշվարկների արդյունքում արած։ Իսկ Սևանի նկատմամբ ունենալ կամայական մոտեցում, եւ դա պայմանավորված է զուտ 1-2 տնտեսավարողի շինություններով կամ մոտեցումներով, դա առնված անցագործություն է համար։ Եվ այդ առումով մենք դեմ ենք քվեարկել, եւ զուտ տնտեսական առումով կներեք դա էլ ասեմ, անցել այն ժամանակահատվածը, որ եթե ռոկմանը ջուր պետք է տային, որ այդ պտուղ բանջարեղենը փրկվի եւ ժողովրդին օգտակար լինեն, այդ շրջանը վաղուց անցել էր, այսինքն եթե դրա համար էր արվում, դա պետք է շուտ արվի, գտնան բնականաբար, այսինքն նաեւ այդ հիմնավորումը շատ ծիծաղելի եւ ոչ արժեվոր։ Վերջին հարցը, ցավոք սրտի մեր ժամանակը սպառում է, Աշնանը դուք տեսնում եք ինչ որ կտրուկ հեղափոխական զարգացումներ, թե բնականոն ձևով պատրաստվելու են նախարարական ընտրությունների։ Եթե այդ մասին շատ է խոսում եւ շատ լավ հարց է, նախ այն կարծիքին եմ, որ Հայաստանի քաղաքական դաշտը իր ամբողջ սպեկտրով իշխանությունից միջև ընդդիմություն շատ խեղաթյուրված եւ հեղեղուկ վիճակում է գտնվում, այսինքն ստատիկ վիճակ չկա։ Այդ դրսևորումները մենք տեսանք թե նախընտրական, թե հետընտրական ժամանակահատվածում, անգամ սուր դրսևորումներ կապված նույն ԲՀԿ-ի հետ, դաշնակցության հետ, մյուսների հետ եւ այլն։ Եվ այդ առումով համարել, որ ստաբիլ պրոցես կգնա եւ անցնցում, վստահ եմ, որ չի կարող։ Ակնհայտ է, որ վերադասավորումներ ա լինելու, ակնհայտ է, որ շատ-շատ ուժեր իրենց դիրքերը զիջելու են, այդ թվում մադրիդ դաշտում ցավոք սրտի հետ միտումները տեսնում եմ, եւ այդ դիրքերը զիջելու նկատի ունեմ զուտ պոզիցիայի առումով, եւ այդ նոր վերադասավորումները ավելի հստակ իրավիճակ կստեղծեն, եւ կարծում եմ իսեր Աստծո կստեղծվի մի իրողություն, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ռեալ հնարավորություն ունենա ցածր չորից տարբերակելու։ Եվ մենք որպես ընդդիմադիր քաղաքական ուժ, եւ մենք ազատ դեմոկրատներս որպես ազատական ուժ եւ ազատ մրցակցության կողմնակից փորձելու ենք ամեն ինչ անենք, որ այդ հստակությունը ավելի պարզ լինի եւ չկարողանան միայն ցեղ շպրտելով կարողանան կողարկվել բուն նպատակները ցածնել, թե ինչ են ցանկանում ու ինչի համար են պայքարում։ Մենք պայքարել ենք նոր Հայաստանի համար։ Մեկը ես պայքարել եմ ամբողջ քաղաքական գործնության ընթացքում պայքարել եմ եւ պայքարելու եմ, որ լինի այնպիսի Հայաստան, որ Հայաստանի Հանրապետության օրինապաշտ քաղաքացին ստիպված չլինի լքելու իր հայրենիքը այլ պատճառներով, որտեղ դա միայն սոցիալական խնդիրներ չեն, դա իրավական խնդիրներ կան, ավելի լուրջ խնդիրներ կան, բարոյական եւ այլն, որ մարդիկ ինքնադրսեւորման հնարավորությունից ուղղակի զրկված են։ Եվ Հայաստանի Հանրապետություն շարքային քաղաքացին ուղղակիորեն պաշտպանված չի։
մեկ րոպեում պարզապես մի բան ասացիք, որից ես ուզում եմ ճշտեք. Այսինքն Հայաստանում կան անդիմադիրներ, որոնք հետապնդում են ոչ այն նպատակները, որոնք հայտարարում են, հա? Գիտեք, դա շատ պարզ իրողություն է, ես որպես ընդդիմություն դեմ եմ, որ ընդդիմությունը ընդդիմության քաղաքական գործունեությունը քննարկի, ավելի շատ հասարակությունը պետք է դիտի եւ սկզբունքի մասին։ Բայց այո, դա շատ ակնհայտ պարզ երևում է, երբ որ երկակի ստանդարտները կիրառվում, երբ որ մեր մեծ փոփոխություն է լինում կոմոդիտացիոնի մարդը բնականաբար դիալեկտիկայի օրենքներից ելնելով քարացած վիճակում չպետք է լինի։ Եթե փոփոխություն կա, պետք է զգալ, գնահատել եւ այլն։ Բայց այդքան կտրուկ մոտեցումների մեջ տարբերվել, հստակեցում չտալ, ու լղոզված մոտեցումներ ցուցաբերել, միշտ հարմարեցնել քաղաքական իրավիճակին կոմոդեցումները, դա հասարակությունը շատ լավ տեսնում է եւ այդ գնահատականները տալիս։ Եվ ցավոք սրտի ազգային ժողովի ընտրությունների ամբողջ նախա այդ ընտրական ժամանակահատվածում մենք դրա ականատեսը դարձանք։ Մենք դարձանք ականատես մի գործընթացի, որը կոչվում էր շտաբ միասնական զուտ իմիտացիոն բնույթ էր կրում թողներին ինձին բոլոր անդիմադիր գործընկերները, բայց կարծում եմ այլևս գոնե իրենք չեն ժխտում, որ դա այդպես է եղել։ Իրենք զբաղված են եղել ամբողջ այդ ժամանակահատվածում քաղաքական պրոցեսի ձևախեղման։ Ծայրահեղ դեպքում դա իմ գնահատականն է, որը իմ համար ուղղակի աներկելի փաստ է։ Շնորհակալություն, պարոն Կոկոբելյան, ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներ Ազատ դեմոկրատներ կուսակցության նախագահ Խաչատուր Կոկոբելյանը, մենք վաղը նորից կհանդիպենք ձեզ։ Շնորհակալ եմ։